Coca-Cola ընկերության ավելի քան 130 տարվա հաջողության պատմությունն ուսումնասիրելու նպատակով ուղևորվեցինք Բելգիա։ Այստեղ է տեղակայված ընկերության ինովացիոն լաբորատորիաներից մեկը, որտեղ աշխատող 85 գիտնականներ ամեն տարի ստեղծում են ավելի քան 4000 նոր ապրանքատեսակ, բոլոր հաճախորդների ճաշակին համապատասխան։ Ինչ դասեր քաղեց Coca-Cola-ն իր երիտասարդ 133-ամյա գործնեությունից։ Ամեն ինչի հիմքում հաճախորդն է, բավարարված է հաճախորդը, բարգավաճում է ընկերությունը։ Ինչպես է սա արտահայտվում։ Ընկերության 500-ից ավելի ապրանքանիշերի տեսականին լիարժեքորեն սպասարկում է բոլոր ոչ ալկոհոլային խմիչքների պահանջարկը։ Coca-Cola-ն շարունակաբար ուսումնասիրում է մարդկանց պահանջները և միայն դրանից հետո զարգացնում է նոր խմիչքի արտադրությունը, այնուհետև փաթեթավորում, վաճառում և կրկին վերլուծում մարդկանց վերաբերմունքն այդ նոր ապրանքատեսակի նկատմամբ։ Սպառողների ցանկությանը հետևելով, Coca-Cola-ն ընդլայնում է տեսականին, առաջարկելով քիչ շաքարով կամ լիովին շաքարազերծ խմիչքներ։ Միայն 2017 թվականին ընկերությունը շաքարի պարունակությունը նվազեցրել է 500 խմիչքում։ Coca-Cola ասելով, պետք չէ հասկանալ միայն 200 երկիր, 35 միլիարդ դոլար տարեկան շրջանառություն, 21 պաշտոնական լեզու, 16 տարադրամ և 4 դավանանք։ Coca-Cola-ն ապագան նախանշող ընկերություն է։ Բրյուսելի ինովացիոն լաբորատորիայում նախանշված են 3 համաշխարային տենդենսներ։ Բիզնեսը պետք է անել ճիշտ, ոչ թե հեշտ, իսկ ճիշտ բիզնեսը համայնքների առջև պատասխանատու բիզնեսն է։ Պետք է ընդլայնել բնական ըմպելիքների տեսականին, պետք է խնայել և պահպանել բնությունը, պետք է օգտագործել խելացի տեխնոլոգիաները։ Coca-Cola-ի գլխավոր տնօրեն James Quincy-ն 2018 թվականին Դավոսում հայտարարել է. «Մենք օգտագործում ենք երկիր մոլորակն այնպես, կարծես ևս մեկը կա դարակում պահված. Ոչ, սա միակ երկիր մոլորակն է. Մեկ րոպեում 1 միլիոն պլաստիկ շիշ է գնվում, որի կեսը հայտնվում է օվկիանոսում. 2025 թվականին 1.8 միլիարդ մարդ ջրի պակաս է ունենալու. 15-ից 24 տարեկան 621 միլիոն մարդ ոչ սովորում է, ոչ էլ աշխատում». Ահա թե ինչու է ընկերության սոցիալական պատասխանատու գործնեությունը ծավալվում թափոնների վերամշակման, ջրային ռեսուրսների վերականգնման և երիտասարդների կրթության ոլորտներում։ 2015-ից ամեն օգտագործված ջրի կաթիլ մաքրվում է և վերադարձվում համայնքներին և բնությանը։ Ընկերության մաքուր շահույթի 1%-ը ծախսվում է համայնքային զարգացման ծրագրերի վրա։ Coca-Cola-ն իր առջև նպատակ է դրել, մինչև 2030 թվականը յուրաքանչյուր պլաստիկ շիշ կրկին վերադարձնել արտադրություն և ավելացնել վերամշակվող պլաստիկի քանակը։ Առայժմ դա հաջողվում է անել 50%-ով։ Այս 50%-ից Coca-Cola-ն վաղուց ստանում է այլ արտադրանք։ Այս աթոռը նոր կյանք է ստացել 111 պլաստիկ շշից վերածվելով կահույքի։